Բարև ձեզ, օդ լրատվական ծրագիրը սկսում է աշխատանքը հանրայինի ուղիղ եթերում։ Նախագահ Բակո Սահակյանը երեկ այցելել է Քաշաթաղի շրջան և Հոչանց գյուղում հանդիպել շրջանի հյուսիսային թևի համայնքների ղեկավարների հետ։ Հանդիպման սկզբում նախագահ Սահակյանը պետական բարձր պարգևներ է հանձնել շրջանի մի խումբ ներկայացուցիչների երկրին մատուցած ծառայությունների համար։ Այնուհետև քննարկվել են 2016 թվականին կատարված աշխատանքներին և արդյունագրված արդյունքներին, ինչպես նաև ընթացիկ մի շարք ծրագրերի իրականացմանը վերաբերող հարցեր։ Համապատասխան զեկույցներով և ելույթներով հանդես են եկել Քաշաթաղի շրջվարչակազմի ղեկավար Սուրեն Խաչատրյանը, շրջվարչակազմի պատասխանատուներ, համայնքի ղեկավարներ։ Նախագահ Սահակյանն ընդհանուր առմամբ բավարար է գնահատել 2016 թվականին Քաշաթաղի շրջանում արձանագրված սոցիալ-տնտեսական ցուցանիշները։ Բակո Սահակյանը նշել է, որ շրջանն արդեն մի քանի տարի է, ինչ առաջատար դիրք է զբաղեցնում մեր գյուղատնտեսության համակարգում, հավելելով, որ այստեղ նախատեսված է իրականացնել մի շարք նոր ծրագրեր տարբեր ոլորտներում, ինչը դրական ազդեցություն կունենա շրջանի զարգացման վրա։ Հանդիպմանը ներկա էին վարչապետ Արայիկ Հարությունյանը, պաշտոնատար Այլանցինք։ Հայաստանի գրողների միության վարչությունից հայտնել են, որ կյանքի 93-րդ տարում վախճանվել է անվանի գրականագետ Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի ակադեմիկոս 1957 թվականից Հայաստանի գրողների միության անդամ Սերգեյ Սարինյանը։ Սարինյանը ծնվել է 1924 թվականին այժմ Խաչեն գյուղում։ 1949 թվականին ավարտել է ԵՊՀ բանասիրական ֆակուլտետը։ 1960 թվականից ղեկավարել է Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային Ակադեմիայի Մանուկ Աբեղյանի անվան գրականության ինստիտուտի հայնոր գրականության բաժինը։ Գրական գիտական վաստակի համար նա արժանացել է բազմաթիվ մեդալների ու շքանշանների Հայաստանի Հանրապետության գիտությունների վաստակավոր գործչի կոչման։ Անվանի գրականագետ ակադեմիկոս Սերգեյ Սարինյանի ընտանիքին ցավակցական հերագիր է հղել Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը։ Հերագրում ասված է. Խոր ցավով տեղեկացա անվանի գրականագետ ակադեմիկոս Սերգեյ Ներսեսի Սարինյանի մահվան մասին։ Մեծ է Սերգեյ Սարինյանի ավանդը հայ գրականագիտության զարգացման մեջ։ Նա կրթել ու դաստի առակել է մի քանի սերունդների, ովքեր պատվով կշարունակեն իրենց ուսուցչի գործը։ Արցախում միշտ հիշում ու բարձր են գնահատում մեր մեծ հայրենակցի անձնվեր հայրենասերի և քաղաքացու ազգանպաստ ու հայրենանվեր գործնեությունը։ Նախ եղել է Արցախյան ազգային ազատագրական շարժման ակտիվ մասնակից, ըստ ամենայնի սատարելով հարազատ ժողովրդին, ապրելով նրա հոգսերով ու ձգտումներով։ Արցախի ժողովրդի իշխանությունների և անձամբ իմ անունից ցավակցություն ու զորակցություն եմ հայտնում հանգուցյալի բոլոր հարազատներին ու մերձավորներին, մաղթում համբերություն ու ոգու կորով, ասված է նախագահ Բակո Սահակյանի ցավակցական հերագրում։ Զբոսաշրջության ակտիվ տարեվերջին ընթարաջ Արցախը հանդես է գալիս նոր առաջարկով, որը կհետաքրքրի արկածների սիրահարներին, ոտքով Արցախի հյուսիսից հասնել մինչև հարավային սահմանները, ոչ թե պատահական, այլ մասնագետների գծած ու փորձված արահետներով։ Ճանապարհ թրեյլը հանդրահրճակելու առաքելությամբ առաջինն այդ արահետով անցնում է միջազգային ճանաչում ունեցող ուլտրամարաթոնի ամենահայտնի կին ներկայացուցիչը Թելմա Ղազարյանը։ Ուլտրամարաթոնի ամենաճանաչված կին ներկայացուցիչներից մեկը այս փոքրամարմին անխոնջ հայուհին է, կարող է անփոփոխ տեմպով ժամեր շարունակ վազել և շատ թե քիչ հարմար ճանապարներով և վայրի բնության մեջ հազիվ նկատելի կածաններով։ Թելմա Ղազարյանը ոչ թե հարյուրավոր, այլ հազարավոր կիլոմետրեր է բարիս ուղակի իմաստով ոտքի տակ տվել տասնյակ երկրներում, հայրենիքում առաջին անգամ է վազում, տարբերությունն զգաց առաջին իսկ մղոններից։ Երբ որ սկսամ մայլերը, որ անցնում էր, ավել հուզվամ և ժողովրդին տեսամ, ամբողջ ամեն ինչս աշխարհս փոխվավ անցած 37 մայլի մեջ։ Շահումյանի շրջանում թելմային դիմավորողների թվում նաև շրջանի պատասխանատուներն են, զրույցը կարճ է տևում, բժշկական զննությունից թելման հրաժարվում է, ամեն ինչ կարգին է, հաջորդ կանգառը նախատեսված չէր, բայց անխուսափելի էր, վերին շենցի փոքրիկներն էին լսել ճանաչված մարզուհու մոտենալու լուրը և եկել դիմավորելու։ Ես էլ կուզեմ տարիներ հետո ինչպես վազել իմանա։ Ասում է վազում արդեն, այ ոտեր ուժեղ ոտեր ունի աղջիկս։ Իրանում ծնված և Միացյալ Նահանգներում ապրած հայուհու համար հայրենիքի հետ առաջին ծանոթությունը հուզիչ էր, տպավորությունները հետագա այցերի ծրագրի համար են հող պատրաստում։ Ինձ ասում են Սվիցերլենդ, Սվիցերլենդ ավելի սիրուն,
ավել սիրուն ձեր չտված եւ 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 ժողովուրդը ժողովուրդը տակ եւ մեր հայասեր այդ տակ այդ կուլտուրը որ ունենք որ արի ներս թե սարքը չի ճանաչում ինձ նոր մեկը ասեմ արի ներս կամար թե կնենք մուրաբատ անքեսի էտի հայ կուլտուրն էտի աշակը շուտ չես ճարի ոչ մի դե ոչ մի դե Վարդենիս Քարվաճար Ստեփանակերտ Հադրուտ 3 օրվա ընթացքում Թելմաղազարյանի անցած 283 կիլոմետր ճանապարհը խոստանում է ավելի մեծ ու հավակնոտ ծրագրի առաջին քայլադառնալ։ Նպատակը Արցախը ոչ միայն ճանաչելի, այլև հարմարավետ դարձնել մարաթոնային սպորտի սիրահարների համար։ Խոսքը ճանապարհ թրեյլի մասին է, ավելի քան 280 կիլոմետրանոց արշավային արահետի գծանշումն ու կահավորումը նախաձեռնողը հայ լեռնագնացների ընկերակցությունն է։ Թելմաղազարյանի վազքը ծրագրի յուրօրինակ շնորհանդեսն է։ Ճանապարհ թրեյլը ներկայացնում է մի հատ երկար արահետը, որ Վարդենիսից մինչև Հադրուտ սարերի միջով սարկված եւ միջապով ասենք ոչ սարկված արահետ մնե ուզում ենք դի ավելի ծանոթացնենք բոլորին որպեսզի Արցախի եւ Հայաստանի էկոտուրիզմը առաջանա Պաճարը սվերկամ ստե որ ահայի համար փող հավաքենք որ արահետ սարկել տանք Արցախում Հայաստանում Հայլենդում որ օտարները կարողանան գան էկոտուրիզմ պատճառով կան գործածեն ինձ որ ես եմ այսօր անում կամ վազեն հայկանեն բայքը չեն բիսիկլետ չեն եւ ինչ-որ մնանեն որ փողը էկոնոմին իմպրուվ անի ստե փող գայս երկրի մեջ եւ տեսնեն ես բնությունը սիրունությունը միակը չի պիտի ելնեմ որ տեսնեմ ես ճանապարհը ափսոսա Իր առանձին խորհրդանիշներով ճանապարհ թրեյլը ավելի մեծ ծրագրի մի մասն է, այն կազմելու է Վրաստանից իրան ձգվող արշավային արահետի բաղկացուցիչը։ Նախաձեռնության հեղինակները քարտեզն այնպես են կազմել, որ արշավորդները ոչ միայն բնությունը վայելեն, այլև բնակչության հետ շփվելու հնարավորություն ունենան։ Մեր նպատակը լեռնագնացներին, արշավողներին մոդեցնել մեր քյուղերին, որովհետև քյուղերի մեջ դնդեսությունը զարգանա էկոտուրիզմի պատճառով։ Պիտի անցնենք Վարդենիսից, որ սկսենք, պիտի անցնենք Ձարքյուղով, Ձարքյուղի մոտով, վերջը Զուար գյուղը, Դադիվանք, Դադիվանքից կարող են շարունակել դեպի Բաղուհաս, Կանձասար, Գոլադակ, Բատարա եւ Ստեփանագերդան շուշտերի Արցախի մայրաքաղաքն է, վերջը պիտի անցնի Շուշի, Ավետարանոց, Ազող եւ հասնի Հադրուտ։ Նախաձեռնությունը դեռ նոր է, սակայն հետաքրքրվողներ արդեն կան։ Ինքը ունի հետևորդներ, ընկերներ այս սպորտի մեջ, որոնք բոլորն էլ կաչալերված են եւ Թելմայի վերջի դերակատարներով գուզեն իրենք էլ մասնակցեն եւ այս ծրագիրը իրենք էլ վազեն։ Հայ լեռնագնացների ընկերակցությունը նպատակ ունի մարաթոնի շնորհիվ հավաքված գումարները ուղղել ճանապարհ թրելի բարեկարգմանն ու ցուցանակներով կահավորմանը, այն դարձնելով ոչ միայն ճանաչելի, այլև հարմարավետ հաջորդ արշավորդների համար։ Նորեր Հովսեփյան, Հրայր Ավետիսյան, Հայկ Բաբայան, օր։ Այս ժամի համար նախատեսել էինք այսքանը, ամփոփ տեղեկատվությամբ կհանդիպենք ժամը 20-ին։ Մինչ այդ ժամը Հանրապետության տարածքում կդիտվի փոփոխական անպամածություն, կեսօրից հետո սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, առանձին վայրերում հնարավոր է կարկուտ, վարկյանում 3-ից 8, ամպրոպի ժամանակ 20-ից 25 մետր ուժգնությամբ հարավար է մտյանքամի, օդի ջերմաստիճանը գիշերը 15-ից 18, ցերեկը 25-ից 30 աստիճան տաքություն։